Okay. Ձեր chat-ում ուղարկել եմ մի հատ document, որը իրանից ներկայացնում է շատ general test plan-ի մի հատ օրինակ, լավ գրած, որ ոնց որ խոստացել էի կարակ պահեք ու apply անեք ցանկացած 90%-ով ցանկացած պրոյեկտի վրա։ Կոնկրետ այս դեպքում հիմա բոլորով միասին պիտի խմբավորեք այն ինչ որ արել եք տանը ու լրացնեք test ստրատեգիա ենթաբաժնում։ Այս մի հատ շատ լավ օրինակ է, երբ test plan-ով test ստրատեգիան մի դոկումենտի մեջ են գրվում, հա? Այսինքն ստրատեգիան դնում է պլանի ենթակետ։ Okay, մի հատ նայեք այդ test ստրատեգիայի կետը 8-րդ կետն է։ Եթե հիմա հարցեր ունեք, արագ հարցերին պատասխանենք, հետո սկսենք, եթե չէ, կարող միանգամից սկսենք։ Նախ մի հատ լավ, եկեք մի հատ ով է գրել ինչ որ մի բան։ Ես ուղարկել եմ։ Հա, ուղարկել ես։ Օրինակ, օրինակ, հա, տնային աշխատանքի օրինակ ասա։ Scope, test approach, type-երը, entry exit կրիտերիաները, out of scope, environment, tool-եր, release control, risk-եր, so։ Այսինքն շատ բան չկար իրականում գրելու, հենց էլ լավ detail դա գրած։ Okay, normal է, բայց իմաստը այն է, որ ինչ որ մի բան կա։ Հիմա լավ, ենթադրենք տանը չեք արել, okay, հիմա ստեղ template-ը կա, հա, պետք է template-ը լրացնել։ Կարաք համատեղ ջանքերով լրացնեք ուղղակի այդ template-ը։ Կիսվեք երկու խմբով արեք։ Հա, բայց ինձ պետք է վերջում ինձ մի հատ դոկումենտ տակ։ Այդ է, ամբողջ իմաստը այն է, որ մի հատ դոկումենտ պիտի լինի։ Մի հատ ֆայլ եմ ուղարկել, որը test plan-ը իրանից ներկայացնում։ Այդ test plan-ի մեջ կա ենթակետ։ Անունը test strategy։ Հիմա 45 րոպե հետո ինձ տվեք մի հատ դոկումենտ, որի մեջ այդ test strategy-ի մասը լրացրած կլինի։ Ժող ձեզ պետք է մի հատ լապտոպ, մի հոգի technical writer, ով որ կգրի այն ինչ որ կասեն մնացածը։ Ով է ձեր մեջից technical writer-ը։ Անահիտ է, հա։ So, Անահիտը ձեր technical writer-ն է։ Չէ, այս ենթակետերը ոնց գրած է, մի հատ հետ գնա։ Սկսում եք այդ բանից, в общем, client product ID-ից, application-ի անունից,
global approach-ից ու տենց գնում ենք։ Scope-ը չէ, scope-ի համար առանձին տեղ կա գրելու։ Հիմա լրացնում եք ձեր entry կրիտերիաները։ Հա։ Ընդհանուր պլանն է, էլի սա։ Հա։ Այս դեպքում մի փաստաթուղթ ենք անում, որտեղ իմաստ չունի։ Հա։ Այսա որ լրացնենք, մնացածի հետ որ համեմատես high level անում։ Հատ նայի այդ template-ի մեջից նայեք տեսեք ինչն է ձեզ պետք է լինելու, ինչը չէ, ինչը պետք չի ջնջի։ Հա, ահա այս document-ի մեջից հիմա ինչը ձեզ պետք չի ջնջեք, որ ինչը որ պետք է դրանք ավելացնեք։ Չէ, սկզբից սկսած։ Հələ մի հատ ոչ մի հատ տար edit չես արել, նայ, այսպես այստեղից սկսում ենք օրինակ։ Okay, սա ջնջում ենք։ Այսինքն գրում ենք ինչ։ Guru insurance application will be tested using black box approach. Black box-ը մնում է։ Ինչի՞։ Որտեղ ենք white box անում։ Չէ։ Requirement function specification without knowledge of internal structure or program source code. Չէ։ Չէ, անցանք առաջ։ Testing team may suspend partial or full testing activities and achieve build in the following course. Հասկացանք։ Կարանք մասնակի կամ ամբողջությամբ դադարեցնենք տեստինգի ակտիվիտիները, եթե, հա։ Ու սկսում եք առաջի կետից, որը պետք է թողում եք, որը պետք չի, ջնջում եք, ավելացնում եք, ինչ որ ավելացնում եք։ Չէ, այս նշանակում է, որ տվյալ feature-ը նենց սխալ ունի, որը անհնար է դարձնում իր տեստինգը։ Հա, օրինակ, չգիտեմ, այդ ֆունկցիան չի բացվում, կամ այդ page-ը չկա։ Ինչ է։
եթե դու գիտես, որ ինչ-որ change պիտի լինի, հա, որ application-ը չի բարունակում տվյալ change-ը այդ պահին, չես կարող test անես այդ change-ը։ Ընդհանրապես առհասարակ առաջին երկրորդ build-ի համար էլ ես նույն դոկումենտը օգտագործելու ու մինչև պրոյեկտի վերջ։ Էսի continuous օգտագործվող փաստաթուղթ է, ժողովուրդ, որ ցանկացած հարցի դեպքում գանձը նայենք ինչ պիտի անենք այդ դեպքում, հա? Ինչի՞։ Եթե բոլորը կարա լինի, բոլորը թողեք ու ավելացրեք այն ինչ որ դուք եք մտածել։ Ինչ է։ Որ երբ որ քո testing server-ը հասանելի չլինի, դու չես կարող այդ application-ը access-ել։ Այս ամբողջ դոկումենտը մենակ testing-ի մասին է։ Ցանկացած server, որ դու կարող ես օգտագործես testing-ի համար, միտեղ պիտի host լինի։ Կոնկրետ պրոյեկտի համար նախատեսված server-ն էլ, եթե անհասանելի լինի, դու չես կարող test անես։ Դա կարող է գոյություն չունի։ Այն server-ը, որի վրա դու պիտի test անես, համարվելու է քո test server-ը։ Ցանկացած server, production-ի server-ը, եթե վերցնես ուզենաս production-ը test անես, այդ պահին դառնալու է testing server, չէ՞։ Դու քո test-ը տանում ես մի հատ ուրիշ environment։ Եթե տվյալ environment-ի, այս դեպքում ցանկացած environment-ի server հասանելի չլինի քեզ, դու չես կարող անես քո ուզած test-ը։ Ցանկացած վեբսայթ միտեղ ապրում է։ Հա, մի հատ չէ։ Դրա մասին դաս ենք ունեցել, խոսել ենք։ Այդ սերվերները համընկնում են տան սենյակում դրած, համընկնում է cloud server։ Հա, խոսացել ենք Google-ի, Amazon-ի, Microsoft-ի սերվերների մասին, որոնք տրամադրում են այդ ծառայությունը, որ դու քո application-ը դնում ես իրանց սերվերների վրա։ Նույնն էլ web կայքը, հա։ Domain-ը, hosting-ը, database-ը, storage-ը։ Դե միացրեք իրար։ Կարա։ Եթե մենակ դրա համար է նախատեսված, այդ կտանենք testing type-երի մեջ։ Հա, իհարկե պետք է։ Այդ entry criteria-ների, exit criteria-ների մասին որ խոսում ենք, ես ասացի, ինչ որ ձեզ պետք է, ինչ ուզեք, պիտի գրեք այդտեղ։ Հա? Ցանկացած բան, որ մտածում եք ձեզ ինչ որ մի օր կարա պետք գա, ու դա կարող հանգարի ձեր գործին, պիտի ստեղ գրեք։ Որպեսզի այս դոկումենտը հետո հանեք ցույց տաք, ասեք ես
մի տարի առաջ ասել էի, որ երբ որ ինձ մի տարի հետո այս ինչ բանը պետք գա, դուք չտաք, ես կարամ թեստինգը մի շաբաթով ուշացնեմ։ Հա, որ այդ օրը փաստի առաջ չկանգնեք։ Անահիտ կարող է ես խանգարում եմ ձեզ։ Это proper test data is available. Ասում էի, որ տանեք ձեր դոկումենտի մեջ։ Sense whatever մի բան ունենք այնտեղ գրած արդեն has been done by the as HS entry criteria չի ոնց որ այս ինչի մասին է հա acceptance testing-ի մասին է չէ այս acceptance-ի մասը բաց թող հիմա գնա դոկումենտը տեսնենք ինչ ունենք գրած առհասարակ okay application doesn't contain specific changes. Server problem. Development has not come. Okay. New version is available. Functioning properly. Chrome 27 չէ, այլ 27 and above. What? Okay. This is. Այս նախավերջինը ու դրա նախորդը կծրու իրար, որ functional test case-երը պիտի develop արած լինեն, review արած լինեն ու signed off լինեն։ 27-ից բարձր բոլորի։ Անայ չէ սխալ ես կծրել։ Okay. Insan kardeş. Բայց քանի որ մենք automation-ի section չունենք, կրանք ջնջենք вообще։ Ու կարաս թողես մենակ առաջի տողը, հա, всё։ Այդ վերևի մասը դրած շուտ, բան, project name։ Այդ կարդացեք ինչ է գրած այդ functional testing-ի տակ ու ճիշտ է գրած, թե չէ։
Չէ։ Նովա լավ չի։ Ինչ է։ Dev, development, dev, Չկա մեր մոտ մի հատ environment-ա, test environment-ա։ Գրած է, on test environments, sin ջնջի, փակագծերի մեջինը ջնջի, Իսկ երբ որ տանք production օրինակ, դրանից հետո մենակ acceptance test է դնելու user-ի կողմից ու սա։ Այստեղ functional testing-ի մասին ենք խոսում մենակ։ Այն ուրիշ type է, այն էլ այդ type-ի տակ կգրենք։ Հա, այստեղ production-ի մասին էլ ոչ մի բան չունենք, որտեղ տենց requirement չի եղել, չէ՞։ Որ մենք production-ը ինչ-որ բան պիտի անենք։ Չէ, չունենք, չգիտենք, որ պիտի անենք, չենք գրում ավելորդ բաներ։ Հա, իհարկե։ Միշտ Հա, եթե առաջնորդվելու ենք բանով, հա, ենթադրում ենք, որ agile ենք անում, միշտ կարա տենց ինչ-որ մի հատ պահ կա, երբ որ regression-ի անհրաժեշտություն լինի, հա։ Ցանկացած bug fix-ից հետո կարա ինչ-որ մի հատ regression-ի անհրաժեշտություն լինի։ Հենց է դա, որ մի հատ շատ կարևոր requirement կար compatibility հետ կապված։ Մի հատ բան ենք fix-ում, հա, գրում ենք Chrome, version-ը գրում ենք 27 and above, ու այն մնացածը ջնջում ենք։ Հա, ճիշտ է։ Ապրես։ Screen-ի չափսերը, չգիտեմ, մնում է, թե չէ։ Չի մնում ուրեմն։ Կմենակ Chrome ենք թողել։ API testing չի ուզել, չէ՞ որ
Հա, բայց չունենք մենք API testing-ի ոչ մի կտոր։ Ինչ է գրած ներքևում այդ integration testing-ի։ Այսինքն պետք է, բայց մի քիչ մեր ձևակերպումը պետք է ուրիշ լինի ուղղակի։ Integration testing-ի միակ վերջի կետն է։ Ահա։ Դա միասին միահամուռ քննարկեք, ասեք, այս integration testing-ի վերջի տողը տանենք functional testing-ի մեջ գրենք, թե առանձին type թողենք։ Տանենք functional-ը։ Հա, functional type-ը, բայց այնտեղ function testing ունենք, ժողովուրդ։ Function testing, այսինքն test ենք անում ամեն մի հատ function-ը առանձին։ Ահա։ Իսկ կարող է ուրիշ type պիտի ավելացնենք։ Այսքանը չեն, չէ՞, testing type-երը։ Ով է հիշում անցած դասին ինչ էի ասել։ Ապեք։ Այդ մնացած տեղից ներքև այդ integration-ը խառը կարած ջնջես, գրես նոր title system testing կամ end-to-end testing, որը կլրացնենք հեսա։ Չէ, այդպես չեղավ։ Չէ, չեղավ։ 8-ի 4-ը չի, դա 8-3 ու ես ինչ պետք է լինի։ Էլի control Z հրարա։ Այդքան էլ չէ, բայց հիմա end-to-end ենք օգտագործելու։ Խոսանք հետո։ Հա, եկեք հիմա դասը անենք։ Որտեղից։ Հա, այդ մասը հա։ Այդ integration-ի մի տողը, okay, մի հատ այդ տողը մեկը copy արեք ուղարկեք անեդի։ Մի հատ նախ պիտի գրենք ինչ ենք հասկանում այս end-to-end testing ասելով։
Հլվոր չէ, հլվոր չգիտենք, ունենք թե չէ։ Is that often done? Maybe. No. Because we do not all the other things. Let's smoke testing with the color, right? Երևի։ Կարանք չանենք, որովհետև դե գիտենք, որ չունենք։ Չէ, հիմա չենք գրում, որովհետև չունենք բան յունիտ գրող։ Այսինքն իմ ուղարկածը կարաս վերցնես, դնես այդ բանի ձեր գրածի հետ։ Բայց ընդհանուր մի քանի ավել բառ եմ գրել ոնց է։ Չէ, դիր իրար հետ դիր հեսա բան կանենք, խմբագրենք։ Objective-ը թող մնա, որ բարձրնի, purpose testing or dependencies-ից հետո ջնջի մինչև, այդ մինչև two ջնջի մի 5 բառ առաջ նշածից հետ այդտեղից Testing is to test all software այդ software-ից հետո դիրեն առաջին նախատեսությունն է Since we have live happening. All components Just about
Սա մնացածի վրա կաշխատենք հələ։ Այս ինչ որ արեցինք այսքան մասը բոլորին կարելի smoke testing-ը հանեցինք, որովհետև մեր մոտ functionality-ն այնքան քիչ է, հա, որպես այդպեսին, որ ամեն function-ի development-ից հետո իրան ստուգել է, հա, ու եթե regression ունենք գրած, այդ regression-ի scope-ն էլ այնքան փոքր առնելու, որ ոնց որ ծածկելու է նույն բանն է դառնալու, ինչ որ smoke-ը, հա, այսինքն եթե smoke անենք, հաստատի նույն regression-ն է դառնում, դրա համար մեկն ու մեկը ընտրեցինք regression-ը, հա, բայց smoke-ը որպես այդպեսին, ոնց որ պրինցիպի ամենտեղ կա, հա, եթե smoke չկա, ինչ որ health check-ի checklist կա, մի խոսքով մի հատ ինչ որ մի հատ type կա, որը ամեն նոր build-ից հետո, հա, ամեն նոր version-ից հետո կստուգի այդ մեր critical path կոչվածը։ Մի հատ ինչ որ մի ձևով պիտի համոզվենք, որ այդ deployment process-ը, որ եղավ թազա application-ը արդեն հասանելի է, լրիվ նորմալ աշխատում է։ Հա, այսինքն այն կարևորագույն բաներից ոչ մի բան չի տուժել, կամ ամբողջությամբ տեղ է հասել։ Հա, այսինքն 5 page-անոց application-ը, մեր չի մենակ պատահաբար, չգիտեմ, մի ամիտ մենակ home page-ն ենք տվել, հա, right։ Այսինքն application-ը իր կարևոր կոմպոնենտներով հանդերձ գնացել է իր տեղը ապրում է։ Նոր արդեն թե ներսում ինչ նյուանսներ կան, չգիտեմ, այնտեղ մի հատ bug fix-ին կարելի է ուրիշ բաներ վնասել, թե չէ, դրանք ուրիշ տեղ են գնում։ Հա, բայց այդ կարևորագույն ֆունկցիաները ու application-ի հասանելիությունը ամեն մի հատ build-ից հետո պիտի ստուգվի, ինչ որ մի բան է։ Հա։ Կախված չենք ընտրում։ Հիմա այս դեպքում ասում եմ, քանի որ scope-ը շատ փոքր է, մենք էլ regression ուզեցինք որ անենք, հա, մի քանի հատ component ստուգենք, մի հատ system կանենք, հետո երբ որ bug fix կլինի, regression կանենք, որը ամբողջությամբ կծածկի մեր smoke-ը, հա, որտեղ շատ քիչ բան է իրականում ստուգվում։ Տարբերություն չէ լինի, մեկը կանենք, թե մյուսը կանենք, հա։ Smoke-ի ու regression-ի տարբերությունը հսկայական է։ Այսինքն smoke-ը կարա տևի, չգիտեմ, ժամ ու կես, regression-ը 3 ամիս մեծ պրոյեկտների դեպքում։ Հա։ Ոնց որ կախված նրանից ինչի համար է նախատեսում, շատ խիստ տարբեր scope-եր են զբաղեցնում իրենք։ Հետո կա տարբերություն regression-ի ու retesting-ի մեջ։ Հա, այսինքն իրանք կատեգորիկ տարբեր բաներ են երկու։ Retesting-ը ստուգում է հենց կոնկրետ այն ինչ որ երկրորդ անգամ է ստուգում, regression-ը ստուգում է իր հավանական բոլոր կապեր ունեցող արեաները։ Regression-ի անհրաժեշտությունը вообще գալիս է այնտեղից, որ երբ որ օրինակ keyword-ից մի հատ key չի աշխատում, հա, այդ մի հատ key-ն սարքել են, բայց հնարավոր է դրա սարքելու արդյունքում այդ մի հատը սարքվել աշխատում է, բայց ամբողջ keyword-ը չի աշխատում էլ։ Այսինքն այդ որ քանդել, հանել են, տարել են այդ մի հատը սարքել են, վերել են, հետ են դրել, այդ ընթացքում կարող է մնացած բոլորը փչացել են։ Հա, դրանից է եկել անհրաժեշտությունը։ Հետո մի ֆունկցիան, ասեմ, 1000 տեղ կարող տարբեր ձևով օգտագործված լինի, ու ենթադրենք մի տեղ իրան պետք է մի քիչ cast անել, հա, մի քիչ ուրիշ ձև պիտի աշխատեր ստեղ։ Այդ ստեղ որ փոխել ենք մի քիչ ուրիշ ձև աշխատում, այն մնացած բոլոր տեղերն էլ։ Այդ մնացած բոլոր տեղերը ստուգելու համար regression-ն է օգտագործվում։
որը ամեն անգամ կիրառվելուց կարա ունենա տարբեր scope։ Հա, կարա մի անգամ smoke-ի scope-ով գնանք մի քիչ ավելի detail test անենք, կարանք վերցնենք application-ի, չգիտեմ, հալալ կեսը, ասենք այս կեսն ենք regression անում, հետո 2 ամիս հետո այն մյուս կեսն ենք regression անելու։ Դրանց մասին մի հատ առանձին դաս ենք ունենալու, ոնց вообще կողմնորոշվել այդ պահին ինչ տեստա պետք անել ուխի, հա, ու ոնց է լինում, որ տեստերը այլևս էֆեկտիվ չեն լինում։ Հա, տենց պրակտիկա կա, որ գիտեմ, շատ երկար ձևով պրոյեկտների դեպքում ինչ որ մի պայից սկսած test case-երի մի մասը համարում են ոչ ակտուալ, խորինում են նորը։ Հա, կխոսանք դրա մասին, բայց в общем, այս paradox-ի մասին ասում։ В общем, լավ շարքի հետ խոսանք դրա մասին, հա։ Դա, մենք գնացինք հանգստանալու